Միլ պետա ապրած կենը, ոնց որ ջղայնացած ես, հա? Ով ա քեզ ջղայնացրել, ասա վրով անցնեմ։ Հրա, մենակ խոսում ես, վրեքներով անցնեմ, բան։ Չէ, դու լուրջ, ոնց որ մեկի վրա ջղայնացել ես, ու հիմա էլ մորդ իմ վրա ես թափում, ցավը տանեմ, կասես ինչ ա եղել։ Քեզ ինչ ենք էսքան պրախուտ տալիս, որ քաղաքի դվիժենի ձեռդ պահես, չէ՞։ Ցավը տանեմ, սխալ բան եմ արել։ Արա, դու մեզ քաղաքում հարձ լուծում ես, քեզ այսքան պրախոտ ենք տալիս, ասում ես գող, մող, ես եմ ինչ, չլինի քերոպներից վախենում ես, պարզ ասա։ Լավ էլի ցավը տանեմ, էլի գրուզի տես անում, կա թեմա այսքան վաղ, որ ասել եք ու չեմ լուծել։ Կարո, որ ես քեզ բան եմ ասում, դու ասում ես գողերը ինչ կասեն, ոնց կասեն, դու ինչ ուզում են թող ասեն, այդ քո պրոբլեմն ա, ստակը տարա։ Ախպեր, մի հատ կասես ինչ թեմա ա, այսքան ժամանակ եղել ա, ասես չանեմ, խես գազ տալի, խես կոտրում ինձ։ Լավ լսի ինչ եմ ասում, այդ գող բան ես չգիտեմ, այդ դու լուծի։ Սաղ գողերն են ինձ տեղը բերում են, ու ինձնից շուգատ են ըլնում, որովհետև նաղդ գիտեմ, որ վրեքներով կանցնեմ։ Լսի, առաջին տես ինչ ես անում, այն չուկին կազինոյի մի հատ վրով անցնում ես, որ մտնի տակդ, ճոգում ես, էդեն Վասիլին ա մոծվում, անենց ես անում, որ դու հետը փայ մտնես, ես վերևները սաղ ասվածա, դաբրոն կա, հասկացար։ Լավ ախպեր։ Լսի Լարա, ամենակարևորը, որ չվախենաս։ Ասա ցավը տանեմ, լավ էլի։ Դե հիմա ուշադիր լսի, թե ինչ ես անելու։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան